Խմացում բան չես դու գեր։ Բանը կանի մասն է գազային ժողովում բունտ է կարել։ Բունտ չեն կարի, հայտարել ենք եւ դուրս եկեք։ Ինչ եք հայտարել, ինչ է եղել։ Պահանջել ենք բաց թողնել անհապաղ բոլոր ֆերմային ընդհարվածներին եւ պատժել բոլոր ապօրինի գործողություններին։ Եւ այսօր այստեղ եկեք։ Մենք հիմա պատկտում ենք գործիքանական տեղամասերով հանդիպում պետերին եւ պահանջում ազատ արձակել բոլոր ֆերմային ընդհարվածներին։ Ահա, ես որովիցե կապ արդեն ունեք, հաստատել եք իրավապահ մարմինների հետ կամ ինչ-որ խոսակցություն եղել է անհապաղ պահանջի կամ չգիտեմ։ Ակնհայտ է ապօրինությունները, որովհետև ժուրնալիստներ են ծեցել, ժուրնալիստների սարքերն են վերցրել, չիպերն են վերցրել եւ մարդկանց հետապնդել են, ասենք, նստածույցից մի քանի կիլոմետր հեռու գտնվող տարածքում։ Ապօրինությունը ծայրից-ծայր, խաղ ցույց է ցերելու իրանք իրավունք եւ ինքն չու։ Դուք հանդիպեցիք վերբան ենթարկվածներից։ Այո։ Երի շիճակում էին։ Նորմալ փողոքն այն ոչ սոված են։ Հա, ասենք գոնե առնենք մի բան տանենք եթե։ Բայց կարծում եմ դա չի հիմնական խնդիրը։ Այսինքն եթե քուշ լինեն դուք կո կդնեք։ Ես կարծում եմ չէ, թող ազատ արձակվեն, հետո իրենց տանը գնան հացը։ Մեր պահանջը մնում է ուժի մեջ, մենք պահանջելու ենք բոլոր բերմային ընդհարվածներին անհապաղ ազատ արձակել, որովհետև նրանց ոչ մեկը հանցագործում չի կատարել։ Այդուհանդերձ, եթե նշենք, որ երեկվա բողոքի ակցիան այն մասին էր, որ պետք է էլեկտրաէներգիան չթանկանա, եւ իսկ որ մի բան առաջարկեմ ձեզ, դա համաձայն եք։